Քաշ էի տալի։ Այս մի ոտս վաբշի անտանելի էր։ Նոս քաշ տալով գալը մեջում էի։ Մարանատ է տեթալ գալորերը մեռնում էի արդ։ Հովսեփ Մակարյանը ընդամենը մի քանի քայլ անելուց հետո ոտքը գետնին դնել չէր կարողանում։ Հիվանդի վիճակը բավարար է, արդեն փորձարկել է, կարողանում է քայլել 200 մետրից ավելին առանց ցավերի։ Կյանքի որակի զգալի բարելավում է լինում նման ցավալի վիրահատություններից հետո, երբ որ դառնում է տեղին ժամանակին։ Վիրահատությունը, որն օգնեց Հիվանդին մոռանալ ոտքի ցավի մասին, 1 միլիոն դրամից ավելի արժե։ Իրական գինը նա չգիտի, միայն պատկերացնում է։ Այդքան գումար տալ պարզապես անհնար էր, ախտորոշվել էր ընդամենը ժամերի ընթացքում, վիրահատվելու որոշում կայացրել միանգամից։ Գումարը հիվանդանոցին վճարել էր պետությունը սոցպաթեթի շրջանակում։ Կողքի բաժանմունքում Արթուր Հակոբյանի եղբորը սուր ինֆարկտ ախտորոշումով մարզից միանգամից տեղափոխել էին Էրեբունի բժշկական կենտրոն։ Կյանքը փրկել էր խցանված անոթի ստենտավորումը, խոստովանում է 1.300.000 դրամն ընդամենը վարկյաների ընթացքում եղբոր համար գտնել չէր կարողանա։ Կես ժամ ընթացքում արդեն սուր ինֆարկտի դեմը իրանք արդեն առել են Երևանի հիվանդանոցում։ Զոնտավորում և ստենդավորում են արել սոցպաթետով անվճարում։ Էրեբունի բժշկական կենտրոնի ապահովագրական ծառայության բաժնում զանգերը նույնիսկ 1 րոպե չեն լռում։ Ծառայության ղեկավար Լուսինե Սարդարյանը տարիներով է ուսումնասիրել։ Հիվանդը 3 ցանկություն ունի, որոնք պետք է մեկտեղել։ Ցանկանում է բարձրակարգ բուժհաստատությունում որակյալ բժիշկների դիմել, սակայն անել շատ արագ ու հիվանդանոցից դուրս գալ առանց սթրեսի։ Շտապ դեպքերում Էրեբունի բժշկական կենտրոն պացիենտի դիմելիս ինքը ամիջապես հոսպիտալացվում է, այսինքն կատարվում է բուժօգնությունը, որից հետո ընթացքում ներկայացնում է փաստաթղթերը, մենք կապ ենք հաստատում ապահովագրական ընկերությունների հետ։ Իդեպ կապը 24 ժամյա է, այսինքն մենք չենք սպասում աշխատանքային օրվան, որ կարողանանք այդ փաստաթղթային հարցերը կարգավորենք։ Հանրապետությունում առողջապահական պետական ապահովագրությունը, որ ստացավ սոցպաթեթ անվանումը, ներդրվեց կառավարության որոշմամբ, հիմա արդեն հիվանդը հնարավորություն ունի ոչ թե գնալ այնտեղ, որտեղ իրեն կողորտեն, այլ դիմել իր նախընտրած բուժհաստատություն ավելին, իր նախընտրած բժշկին։ Լուսինե Սարդարյանն ասում է, երոպեների ընթացքում բուժօգնություն ապահովելն իրենց համար սկզբունքի հարց է։ Մաթեմատիկական հաշվարկների հասնող վերլուծության ընթացքում կարողանում են ապահովել, որ հիվանդի գրանցումից մինչև վերջին զնությունը 1 աշխատանքային օրվանից ավելի չտևի։ Պացիենտը անում է հետազոտությունները նույն օրը, ստանում տեղեկանքը, որ անցել է կանխարգելիչ բուժսնումը եւ ներկայացնում աշխատավայր։ Շատ հաճախ պացիենտը ասում է 1 օր հետո ես պետք է ներկայացնեմ, ասում ենք 1 օրը մեզ համար լրիվ բավական է։ Յուրի Հարությունյանը հանրապետության ամենաշատ վիրահատություններ կատարող բժիշկներից է, հենց նա է առաջինը կատարել լապարոսկոպի եղանակով վիրահատությունները ու հիմա էլ սոցպաթեթի շահառուների մի հսկահատված ընդհանուր վիրաբուժության ցուցումներով այստեղ է գալիս։ Մեր բաժանմունքում շատ հաճախ դիմում են լեղապարգի խնդիրներով, լյարդի խնդիրներով, ճողվածներով, տարբեր տեսակի ստամոքս սաղիքային վիրահատություններով։ Սոցպաթեթով հնարավոր է իրականացնել սրտի ռիթմի խանգարման բոլոր տեսակները։ Աբլյացիաները աշխարհում ամենաթանկարժեք միջամտություններից են։ Այստեղ ևս սոցպաթեթը պարզվում է գալիս է օգնության։ Եթե չլիներ սոցպաթեթը, միանշանակ հիվանդները չէին դիմելու, բայց այդ հիվանդները իրականում ունեն բժշկական միջամտության անհրաժեշտություն և պարբերաբար շտապ օգնություն էին կանչում, դիմում էին տեղամասային պոլիկլինիկա, տեղամասային բժշկին, բայց մասնագիտական բուժօգնություն չէին ստանում։ Սոցպաթեթով հիվանդների համար Էրեբունի բժշկական կենտրոնում հստակ մեխանիզմներ են ներդրել հիվանդանոց գալու ու տեղում պայմանավորվելու անհրաժեշտություն չկա։ Եթե ժամանակը շատ ավելի սուղ է, քան հեռախոսով խոսակցությունը, այդ ամենը կարող է լինել օնլայն ռեժիմով։ Աննա Դավթյան, Ավետիս Տավյան, Երկիրն այսօր։